Այս մեր խանութն է, այս մեր սրսի խենթի տունն է, այս հատվածում եկեղեցին մի փոքր վերևը, այս մեր հուշարձանն է, պատերազմի զոհվածների 41-ից 45 թվականներին, եկեղեցին էլ հիմա ոնց ասեցինք վերանորոգման շեմին է, արդեն սկսել ենք վերանորոգումը, հիմա մի փոքր այդպես քանդված է։ Այդ էլ ես պատերազմում ես մի փոքր հանդարը, թե չէ հիմա արդեն կեսը այսենց ոնց որ ավարտած կլինեինք։ Այս մեր գյուղն է իրատներով, մեսնենք, մենք ստեղ ապրում ենք։ Այս մարդ չկա, սաղ դատարկ ենք ամերը, ժողորդ չկա, Ու Հասմիկը։ Ու համերնա, մեր Հասմիկը այո։ Ես իրենց ունակ չեմ թողնում։ Հատենց։ Ստեղ ամեր կյանքը։ Լավ բնություն ունենք, լավ տերիտորիաներ ունենք, բայց որ ժողովուրդ չունենք, այդ երկիրը քանդվավ, ամենաշատը մեր գյուղը վրա ուզեց։ Ասենք ուրիշ գյուղեր էլ գնացի, դե մեր գյուղը որ փոքր էր, ավելի շուտ երիված էլի քանդվելը։ Ունենք, դպրոց ունենք ընտիր, վերանորոգված, ամեն ինչը, բայց որ երեխա չունենք, ծնունդ չունենք, հարսանիք չունենք, ծնց ապրեսինք։ Դժվար է այստեղ կյանքը։ Դե եթե չէ, ասենք հան դժվար, որովհետև մի քիչ կտրվածի կարող է այդ պահը, բայց դե չէ ասի դժվարի։ Ինքան էլ դժվար չէ։ Աշխատի ապրից ա վտանեմ։ Երեխաների համար է հատկապես շատ դժվար, որովհետև հիմա խճերեխեքը հեռախոսից բացի ուրիշ բան չունեն, որովհետև այստեղ հետաքրքրություն չկա։ Մենք ասենք կենտրոնի հետ կապը չունենք, դե ով ավտո ունի, այդ հիմա ով էլ ավտո չունի, պատահականով։ Այսպես բարձրանում։ Ին երրորդ դարի կառույցն է եկեղեցին, մի երկու անգամ վերանորոգվել է, դրանից հետո ԽՍՀՄ-ի տարիներին պահեստա որպես եղել։ Հա, սրուբը թալի։ Հա, հա, երեկի կցոտ։ Դա որ չկցեր տեխնիկան ոնց բարձրանալ աշխատի։ Սոփաներ ունենք, աչքարեր ունենք, շատ հին գերեզմանոց ունենք, մատուռներ ունենք։ Հա՞։ Մեկ եկեղեցի ունեք ու մի քանի մատուռ, հա՞։ Երկու մատուռ ունենք, Սուրբ Հովհաննեսը եւ Թուր Մանուկը։ Եվ մեր եկեղեցին Սուրբ Երրորդություն եկեղեցին։ Ինից 10-րդ դարի կառույցը է։ Պատի վրա աչքարեր կան, ասենք։ Ունենք ունեցնասի բաշի։ Սովետի վաղթը պահեստ էր, Սովետը լավ նայում էր, Սովետը որ վերացավ, հիմա եկեղեցին որ ծունտրեց, գրիշը քանդվեց, պետացած կերել գրիշը, շիֆերով, հիմա քանդել ենք, խոսք ենք տվել, որ ասենք նորմալ սարքին տենանք։ Ամբողջը վերանորոգելու է։ Մենք պիտի վերանորոգենք, օգնում ենք քաղաքապետարանից։ Գյուղից ահագին հարուս մարդիկ ունենք, որոներժում, հարուս Մոսկվայում, մարդիկ վիզ են, վերստացեք օգնենք, տենանք։ Հասմիկի անունով հաշվի համար ունենք, պիտի փոխանցեն Հասմիկի անունով այդ հաշվի գումարը։ Այս մեր եկեղեցին է, շատ հին եկեղեցի, այն սպիտակի տակից, տես նկարներ այրեմ գույնավոր։ Տասնիներորդ դար ասեցիք, իններորդ։ Ինից տասերորդ Ես այս պատերի վրա ինչ-որ նշաններ կան, որոնք ասում են, որ հավերժության նշանն է։ Ես եկեղեցին էլ հավերժ մնալվի այսպես։ Այդեղ մկրտության տեղ։ Հա, եսի այդ փակեր, եսի նոր են բացել, ընդ է հին վախվա մոմակալներ կա, բաներ կա, սա նոր հանել են, տարել են գյուղապետարան պահել ենք, որ հետո վերանորոգումից հետո բերենք, նորից դուռը պիտի փոխենք, զակազ են տվել, որ դուռը բերեն, ասի նույն ձևի սարքեն, բայց ես ինքս սարքեն, թե չեն սարքեն, բայց իրադուրն էլ պահելու ենք թանգարանը։